Հանուն հոր և որդվո և ոգուն սրբո, ամեն։ Ով որ ձեզ է լսում, ինձ է լսում, և ով որ ձեզ է մերժում, ինձ է մերժում, և ով ինձ է մերժում, ինձ ուղարկողին է մերժում, և ով որ ինձ է լսում, լսում է նրան, ով ինձ ուղարկեց։ 72-ը վերադարձան խնդությամբ և ասացին, Տեր, դևերն էլ են մեզ հնազանդվում քո անունով։ Եվ նրանց ասաց, տեսնում էր սատանային երկնքից ընկնելիս ինչպես փայլակը, և ահա ձեզ իշխանություն տվի կոխելու օձերի, կարիճների և թշնամու ամբողջ զորության վրա, և ձեզ բոլորովին չեն վնասելու, բայց մի ուրախացեք այն բանի համար, որ դևերը ձեզ հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։ Այսօր տոնն է Եփեսոսի Սուրբ Ժողովի 200 Սուրբ Հայրապետների։ Եփեսոսի ժողովը երրորդ տիեզերական ժողովն էր, որ տեղի ունեցավ 431 թվականին Ասիայի Եփեսոս քաղաքի մեջ։ Ուրեմն հայոց եկեղեցին ընդունել է 3 տիեզերական ժողովներ, և դրանցից վերջինը Եփեսոսի ժողովներ, որ հայոց եկեղեցին ընդունել է։ Նրանից հետո Քաղկեդոնի և մյուս ժողովները դրան հաջորդած հայոց եկեղեցին մերժել է, չի ընդունել։ Ասել է, թե մեր դավանանքը մնացել է առաջին 3 տիեզերական ժողովների վարդապետության վրա, դավանանքի վրա։ Մենք դրա վրա ենք մնացել, մենք դրանից չենք շեղվել։ Եթե շեղվել են, ապա ուրիշներն են շեղվել հաջորդ ժողովները գումարելով և նորանոր որոշումներ կայացնելով, որոնք հակասել են առաջին տիեզերական ժողովների որոշումներին։ Ուրեմն Եփեսոսի ժողովը 3-րդ տիեզերական ժողովն էր։ Համարով ձեզ ներկայացնեմ այդ ժողովի մասին ըստ Շնորհք Պատրիարքի։ Այս ժողովը գումարվեց Թեոդոս Կայսեր մյուս, սակայն ոչ մեծ Թեոդոս Կայսեր հրամանով, որը պատմության մեջ ծանոթ է փոքր Մագդիրով, հակադրաբար իր մեծ հոր, մեծ Թեոդոսի, կարգավորելու համար Նեստորական վեճերը։ Նեստորն էլ Արիոսի պես քաջ քարոզիչ հոգևորական էր մի Անտիոքի մեջ, որը 428 թվականին ընտրվեց Կոստանդնապոլսո պատրիարք։ Սկզբներում ինքն իրեն Ախոյան հայտարարելով ուղափառության եռանդագին նվիրվեց մայրաքաղաքը մաքրելու հերետիկոսներից և հերձվածողներից, հատկապես արիոսականներից և նովատյան կոչված աղանդավորներից, սակայն ինքն էլ իր հերթին ընկավ նոր մոլորության մեջ, երբ սկսեց քարոզել, թե Սուրբ Կույսի համար պետք չի գործածել աստվածածին բառը, որ նվիրական էր և ընդհանուր ընդհենույնության արժանացած մի տիտղոս էր Տիրամոր Սուրբ Կույս Մարիամ աստվածածնի համար։ Եվ Նեստորն առաջարկում էր Տիրամորը ոչ թե աստվածածին կոչել, այլ Քրիստոսածին, ուրեմ հակադրելով Քրիստոս և Աստված հասկացողությունները, այսինքն ըստ իրեն Աստվածածինը Քրիստոս ծնեց, այլ ոչ թե Աստված ծնեց։ Ռոմի պապը և Ալեքսանդրիո պատրիարքը դեմ արտահայտվեցին Նեստորի այս նորույթին, մինչև իսկ Ալեքսանդրիայի պատրիարք Կյուրեղը 12 նզովքներ պարունակող մի գրությամբ դատապարտեց նրան և պահանջեց հետ կոչել իրեն վերագրված այս մոլորությունները։ Նեստորն էլ Կայսերը դիմեց, խնդրելով ընդհանուր մի ժողով հրավիրել կայսրության եպիսկոպոսների, և ինքը պատրաստ է ինքն իրեն պաշտպանել այս ժողովի մեջ։
Ժողովը գումարվեց հունիսի 22-ին Եփեսոսի մեջ։ Անտիոքի պատրիարքը իր եպիսկոպոսներով, որոնք համակիր էին Նեստորին, դեռ չէին հասել ժողովի։ Չէին ժամանել նաև պապի պատգամավորները։ Ժողովականներից ոմանք խնդրեցին որոշ ժամանակ հետաձգել ժողովի գումարումը մինչև բացակայանների հասնելը, սակայն քյուրեղ Ալեքսանդրիացին, ենթադրելով, որ եկողները մասնավոր կերպով ուշացնում են իրեն ժամանումը, հատուկ ուշացնում են, պնդեց, որ ժողովը գումարվի։ Եփեսոսի մետրոպոլիտի քյուրեղի կողմնակից լինելը նպաստեց, որ ժողովը գումարվի։ Կայսրը անձամբ չէր եկել ժողովին, այլ մի կոմս էր ուղարկել, որ ի վերջո իր համաձայնությունը տվեց ժողովի գումարման, իր հավանությունը տվեց։ ժողովին նախագահեց ինքը քյուրեղ պատրիարքը։ 3 անգամ Նեստորին ժողովի հրավիրեցին։ Առաջին անգամ մերժեց ժողովի ներկայանալ, պատճառաբանելով անտիոքցիների բացակայությունը։ Հաջորդ 2 հրավերներին ընդհանրապես պատասխան չտվեց, նույնիսկ հրավիրակներին չընդունեց։ ժողովին ներկա եղան 200 հայրապետներ, որոնց մեջ էր նաև Երուսաղեմի պատրիարքը։ ժողովը գրեթե միաձայնությամբ դատապարտեց Նեստորին և իր ուսումը, և պաշտոնանք հրճակեց նրան Կոստանդնապոլսի պատրիարքի աթոռից։ Վերահաստատեց Նիկիո հանգանակը և աստվածածին Տիտխոսը Սուրբ Կույսի համար։ Նեստորը դատապարտվելուց հետո նախ քաշվեց իր նախկին վանքը Անտիոքի շրջանի մեջ, ապա 436 թվականին աքսորվեց ըստ արևմտյան եկեղեցու աղբյուրների Եգիպտոսի անապատի մի շրջան, իսկ ըստ մեր աղբյուրների Պարսկաստանի Խուժասան նահանգը։ Աքսորի մեջ էլ մեռավ 5-րդ դարի կեսերին։ Իր մահվան իրաղանդը չանհայտացավ, ընդհակառակը լայն տարածում գտավ ասորիների մեջ, Եդեսիայում, Մծբինում, մինչև Պարսկաստանի խորքերը։ Միջին դարերի սրանք քրիստոնեությունը տարածեցին նեստորականները, նաև կենտրոնական Ասիայի մեջ, մինչև Չինաստան։ Ներկայումս արդարև գոյություն ունի ասորական կրոնական միամայնք, որ ինքն իրեն կոչում է նեստորական։ ժողովը սահմանեց նաև 8 կանոններ, որոնցից 6-ը միայն մուտ գործեցին մեր կանոնագրքի մեջ։ Այս կանոններից մեկով Կիպրոսի եկեղեցին հայտարարվում է ինքնագլուխ, իբրև աթոռը Բարնաբաս առաքյալի։ Մեր Սուրբ Սահակ հայրապետն էլ հրավիրվեց Եփեսոսի ժողովին, բայց այդ օրերին ինքը Պարսկաստանում էր գտնվում կես կալանավոր և անբաստանյալ վիճակի մեջ, որով չկարողացավ մասնակցել, սակայն ժողովի որոշումները Սուրբ Սահակի ձեռքը հասան հաջորդ տարին հայ թարգմանիչ վարդապետների միջոցով, որոնք Կոստանդնապոլսում էին գտնվում ուսումնական նկատառումներով, և որոնց հանձներ ժողովի որոշումները Մաքսիմոս Կոստանդնապոլսով պատրիարքը, որը հաջորդեց Նեստորին։ Մեր ձեռքի տակ գտնվող զույգ հասմավուրկների մեջ 3 անգամ հիշված է Եփեսոսի ժողովը, բայց տարբեր թվականներով։ Մասկուտյանցի հասմավուրկի մեջ նախ հիշատակվում է հոկտեմբերի 14-ին, ուր տրվում է ժողովի լրիվ պատմությունը։ Այստեղ հիշատակված են նաև 7 նզովքներ, առհասարակ, եթե ոչ խոստովանի սկզբնավորությամբ։ Զորս, որպես թե քյուրեղ պատրիարքի արտասանածը լիներ ժողովի ժամանակ, որոնք շեշտում են Քրիստոսի անձի և բնության միությունը։ Մի Տեր, մի Քրիստոս, մի որդի, Աստված և մարդ կատարյալ, որդի Աստծո և որդի մարդո, ընդեմ Նեստորի ստեղծած երկվության, երկու դեմք, երկու անձ, երկու բնություն։ Ուրեմն Եփեսոսի ժողովում ընդհանուր ու հոփար եկեղեցին դատապարտեց
երկու անձ, երկու դեմք, երկու բնություն արտահայտությունները Նեստորի, բայց հաջորդ Քաղկեդոնի ժողովում արդեն ընդունեցին երկու բնություն, որը մերոնք դատապարտեցին եւ չընդունեցին եւ այստեղից հեռացան, ուրեմն բաժանում առաջացավ արևմտյան եւ արևելյան եկեղեցիների մեջ։ Արևելյան ուղափար եկեղեցիները, այդ թվում հայոց եկեղեցին, ընդունեց Քրիստոսի մեկ բնություն, մինչդեռ արևմտյան եկեղեցիները, օրթոդոքսները, կաթոլիկները եւ այլն, ընդունեցին երկու բնություն։ Այս էր բաժանումը, այստեղից էր բաժանումը։ Շատերն ասում են, ի՞նչ տարբերություն, ի՞նչն է մեր ու կաթոլիկների, մեր ու ռուսների, մեր ու ուղափառների տարբերությունը։ Այս է հիմնական կետը, որտեղից առաջացավ բաժանումը, ստեղ էր։ Իրանք ասում են, Քրիստոսն ունի երկու բնություն, մենք ասում ենք, Քրիստոսն ունի մեկ բնություն, աստվածամարդկային բնություն։ Իրենք ասում են երկու առանձին, առանձին մարդկային բնություն, աստվածային, մենք ասում ենք ոչ, մի անձը ունի մեկ բնություն, մեկ աստվածամարդկային բնություն, մեկ բնություն, որի մեջ միավորված է աստվածությունը եւ մարդեղությունը։ Կարող է մեզ շատ բաներ հասկանալի չլինի, սա աստվածաբանական վարդապետական հարց է, բայց էսա, իմանանք, որ էսա տարբերությունը։ Եվ այսպես էր որոշել Եփեսոսի երրորդ ժողովը, մինչդեռ չորրորդ ժողովին Քաղկեդոնում ուրիշ բան որոշեցին, այսինքն ով շեղվեց ուղի հավատքից, մենք թե իրենք։ Մենք մնացել ենք հին որոշման վրա, երրորդ ժողովի որոշման վրա, շեղվել են նրանք, ովքեր այդ ժողովի որոշումը փոխեցին եւ ուրիշ որոշում կայացրին։ Ներկայումս մեր եկեղեցին հիշատակում է Եփեսոսի Սուրբ Ժողովի 200 հայրապետների տոնը, աստվածամոր վերափոխման բարի կենթանի, որ վաղն է նախորդող շաբաթ օրը, այսօր։ Ուրեմն այսօր մենք կատարում ենք տոնը այս Սուրբ հայրապետների, որոնք պաշտպանեցին ուղափառ հավատը եւ մերժեցին, հեռացրին հերձվածը, նեստորականությունը եկեղեցուց։ Այսօրվա ավետարանում Տերն ասում է, ով որ ձեզ լսում է, ինձ է լսում, և ով որ ձեզ մերժում է, ինձ է մերժում, ով որ ինձ է մերժում, ինձ ուղարկողին է մերժում, և ով որ ինձ է լսում, ինձ ուղարկողին է լսում։ Այս խոսքեր Տերն ասում էր աշակերտներին, իրեն հետևորդներին։ Աշակերտներ այսօր Քրիստոսի հետևորդների հաջորդները եկեղեցին են, ով որ եկեղեցուն լսում է, Քրիստոսին է լսում, եւ ով որ եկեղեցու ասածը մերժում է, Քրիստոսի ասածն է մերժում, որտեղ Քրիստոս եկեղեցին ասում է այն, ինչ որ Քրիստոսն է ասել։ Պարտադիր չի ասել ես մերժում եմ եկեղեցու ասածը, եթե մարդը չի լսում Աստծո պատվիրանը, պատգամը, Աստծո կանոնները, բանի տեղ չի դնում, չի պահում, նշանակում է ինքը մերժում է։ Իսկ Քրիստոսն ասում է, ով որ ինձ է մերժում, մերժում է նրան, ով ինձ ուղարկեց, հորն է մերժում, Աստծուն է մերժում։ Չի կարա մարդը ասի, ես Աստծուն հավատում եմ, բայց ինքը Քրիստոսի պատվիրաններից, պատգամներից, եկեղեցու կարգուսարքից, կանոններից հեռու լինի, ըտենց հավատք չկա։ Բա ինչին ես հավատում, օդի մեջ հավատում ես, պիտի մի բանի հավատաս, թե չէ, պիտի իմանաս ինչին ես, չէ, ես հավատում եմ, ասում ես եղբայր, ինչին ես, Աստծուն եմ հավատում, Աստծու ինչն ես հավատում, Աստված ինչ ասել, որ հավատում ես Աստծուն, չգիտի Աստված ինչ ասել, որտեղ ոչ ավետարանը կարդում, ոչ էլ Աստծո օրենքներն ու պատվիրանները գիտի։ Ավետարանը շարունակում է, ասում է 72-ը վերադարձան խնդությամբ եւ ասացին, Տեր, դևերն են մեզ հնազանդվում քո անունով, և նրանց ասաց, տեսնում էի, Քրիստոս է ասում, Սատանային երկնքից ընկնելիս ինչպես փայլակը, ահա ձեզ իշխանություն տվի կոխելու օձերի, կարիճների և թշնամու ամբողջ զորության վրա, և ձեզ բոլորովին չեն վնասելու, բայց մի ուրախացեք այն բանի համար, որ դևերը ձեզ հնազանդվում են, այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։
Շատ կարևոր մի բան է։ Քրիստոսի աշակերտները վերադարձան եւ սկսեցին ուրախությամբ Քրիստոսին պատմել, թե իրենք ինչ գործեր են արել, ինչպես են դևեր հալածել եւ դևերը Քրիստոսի անունով իրենց հնազանդվել են։ Իրենք կարողացել են նույնիսկ դևերին հալածել։ Քրիստոսն ասում է, ես եմ ձեզ իշխանություն տվել, կոխելու օձերի, կարիճների, սատանայի ամբողջ զորության վրա։ Ինչի վրա եք ուրախանում։ Ուրիշ բանի համար պետք է ուրախանաք։ Պետք է ուրախանաք, որ ձեր անունները գրված են երկնքում, որ դուք պիտի արժանանաք երկնքի արքայության, որ երկնքի արքայության մատյաններում, կյանքի գրքում, կենաց գրքում գրված է ձեր անունները։ Ահա թե ինչի պիտի ձգտի քրիստոնյան, ինչի պիտի ձգտի հավատացյալը, մարդը, որ հավատում է Աստծուն, որ իր անունը գրված լինի երկնքում։ Ոչ թե ինքը այս աշխարհի մեջ փառք ունենա, ոչ թե մեծամեծ գործեր անի, բոլորը զարմանան, ասեն, «Վայ, էս ի՞նչ լավ տեր հայրա, մի հատ ձեռքը կպցնում ահի, լավանում են, կամ մի հատ աղոտ կանում, անմիջապես հիվանդը բժշկվում ա»։ Էս բժշկվողը ոչ տեր հայրն ա, ոչ էլ։ Եթե բժշկում Աստված ա բժշկում, եթե չի բժշկում, էլի Աստված չի բժշկում, ինքը գիտի, թե ինչի համար չի բժշկում այդ արագայի։ Բայց ինչ ասում, ասում է, ձգտեք, որ ձեր անունները գրված լինեն երկնքի արքայությունում, սրա համար ուրախացեք, իսկ դրան ինչն է նպաստում, մի բան է խանգարում, որ մարդը երկինք մտնի, մեղքը, այսինք ձգտեք մեղքերից ձերբազատվել, ձգտեք առանց մեղքի ապրել ձեր կյանքը, մեղքերից հեռու մնալ, որովհետև չես կարա մեղք գործես ու երկնքի արքայության հասնես։ Չես կարա քո գործած մեղքերի համար չզղճաս, չապաշխարես ու երկնքի արքայություն հասնես։ Մեղք չգործած մարդ չկա, բոլորս էլ մեղավոր ենք, բայց մեղավորը ո՞նց հասնում երկնքի արքայության։ Զղջումով, ապաշխարությամբ։ Իսկ զղջումն ու ապաշխարությունը վերանի խոսք չի, ապրած կյանքը։ Պիտի ապրենք, պիտի երևա մեր զղջումի կյանքը, պիտի երևա, որ մենք հրաժարվել ենք մեր մոլություններից, մեր մեղքերից, մեր չարիքներից, փոխվել ենք եւ ճանում ենք ճիշտ ապրել, ճանում ենք Աստծուն հաճելի ապրել։ Էս կարևորը, էսա կարևորը, ոչ թե, չգիտեմ, զարմանալի բաներ անել, որ մարդկանց զարմացնել, հրաշքներ գործել, չգիտեմ ինչեր անել, այլ մեղք չգործելն ամենից կարևորը։ Որովհետև ինչ էլ անես, ասում է, եթե մեղքի մեջ մնացիք, երկնքի արքայություն չեք մտնի։ Տերն ասեց, հեռու գնացիք ինձանից անիրավ մշակներդ, որ անօրենություն եք գործում։ Քանի դուք անօրենություն եք գործում, ասում է, դուք երկինք չեք կարող մտնել, դուք տիրոջը չեք կարող միանալ։ Եվ այսօրվա Սուրբ Հայրապետները մեզ ճշմարտության ճանապարհն են ուսուցանել, մեզ սրբության ճանապարհն են ուսուցանել, մեզ ուղափառ հավատքի ճանապարհն են ուսուցանել, որի մեջ մենք պիտի հաստատուն քայլենք, որի մեջ մնալով մենք պիտի մեղքերից մաքրվենք եւ հասնենք երկնքի արքայության, որ մեր անունները գրված լինեն կյանքի գրքում, երկնքի արքայության մեջ։ Թող Սուրբ 200 հայրապետները, որոնց հիշատակ այսօր կատարում ենք, բարեխոս լինեն մեզ բոլորիս համար, ամեն։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։